փաստերը։ Տեսեք, ուրեմն այսօր առավոտյան քննչական մարմինը բնականաբար իրավապահ մարմնի ներկայացուցիչների ուղեկցությամբ ուրեմն խուզարկություններ է կատարել Արագածոտնի թեմի հոգևորականների անձնական տներում, Արագածոտնի թեմի, այսինքն Արագածոտնի թեմի առաջնորդարանում եւ աշխարհիկ մի քանի աշխատակիցների բնակարաններում։ Առգրավել են տարբեր տեսակի փաստաթղթեր, համակարգիչներ, այդ թվում օրինակ մի աշխարհիկ աշխատակցուհու ընտանիքի անդամների համակարգիչները, հեռախոսները բոլորի, այո, առգրավել են եւ իրենց էլ փաստացի բերման են ենթարկել, բերել են այստեղ։ Բացի Մկրտիչ Սրբազանից մնացածը այստեղ են։ 6 քահանա, 6 հոգևորականներ եւ մի քանի աշխարհիկ աշխատակիցներ, գանձապահ, գործավար, հաշվապահ եւ կարծեմ էլի կա։ Հիմա Մկրտիչ Սրբազանի տեղը չեն հայտնում։ Ընդ որում մենք պաշտոնապես դիմել ենք քննչական կոմիտեին եւ Երևանի քննչական վարչությանը, ներկայացրել ենք նաեւ մեր լիազորությունները հավաստող փաստաթղթերը եւ խնդրել ենք իրենք, որպեսզի ապահովեն մեր հանդիպումը Մկրտիչ Սրբազանի հետ, նրա իրավունքները պաշտպանելու նկատառումներից ելնելով։ Այստեղ նաեւ բերման ենթարկվածներին ենք հանդիպել, իրենք քանի որ քննիչների ներկայությամբ իրենք քննիչները ասել են, որ մենք ձեզ բերման չենք ենթարկել, մենք ձեզ հրավիրել ենք, բայց բերել են իրենց մեքենաներով եւ իրենք այլ որոշում, այլ ընտրություն կատարելու հնարավորություն չեն ունեցել, փաստացի բերման ենթարկված են եղել։ Միաբերան բոլորը պնդեցին, եթե այդպես է, մենք գնալու ենք եւ մենք ուրեմն մեզ ծանուցագիր տվեք, մենք կգանք մեր փաստաբանների ուղեկցությամբ եւ ձեր հարցերին կպատասխանենք, որովհետեւ եթե իրենց հարկադիր բերման են ենթարկել եւ այդպես որպես վկա են հարցաքննում, նա արդեն ունի վկա կասկածյալի կարգավիճակ եւ քննչական մարմինը պարտավոր է նրանց պաշտպանության իրավունքը ապահովել։ Այստեղ արդեն ուրիշ ռեժիմով է հարցաքննությունը գնում։ Իրենք ունեն նաեւ դատավորական այլ երաշխիքներ։ Բնականաբար, այո, քննչական մարմինը այլ բան չի կարողացել դրա այդ փաստարկի դեմ ներկայացնել եւ համաձայնվել են, որ այդպես էլ անեն։ Մեկ քահանայի տվել են ծանուցագիր, դուրս եկել, հետո ներս կանչեցին ու մինչև հիմա դուրս չի եկել։ Հիմա բոլորը ներսում են վկայի կարգավիճակով։ Բոլոր դեպքերում մենք արձանագրել ենք, որ իրենք վկայի կարգավիճակով են։ Միքայել Սրբազանի մասով ասեմ հետեւյալ խնդիրը կա։ Ներողություն, ներողություն։ Դե Միքայել Սրբազանի ոնց որ ճանապարհն են բռնել։ Տեսեք, ուրեմն Մկրտիչ Սրբազանի մասով այսպիսի իրավիճակ է։ Քրեական օրենսգրքի 451 հոդված կա, որը բռնի անհետացման մասին է խոսում։ Ես հիմա ընթերցեմ այդ հոդվածի դիսպոզիցիան։ Ներողություն։ Ուրեմն տեսեք, բռնի անհետացումը պետության կողմից տրված լիազորությամբ, պետության աջակցությամբ, համաձայնությամբ կամ թողտվությամբ գործող պաշտոնատար անձի, այլ անձի կամ մի խումբ անձանց կողմից ազատությունից օրինական հիմքերով կամ ապօրինի զրկած անձի ազատությունից զրկելու փաստը ժխտելը կամ թաքցնելը։ Ուրեմն պատժվում է ազատազրկմամբ 3-ից 7 տարի ժամկետով։ Բավականին ծանր հոդված է։ Հիմա տեսեք, մենք այս մասով ես ինքս արդեն հաղորդում եմ ներկայացրել եւ նաեւ իմ Facebook-յան էջում սրա մասին գրել եմ, որովհետեւ մեր բոլոր փորձերը մեր վստահորդին հանդիպելու փաստորեն ձախողվել են։ Վերջին անգամ որտեղ եք տեսել, որ ասում եք այստեղ չի, չգիտենք որտեղ է։ Տեսել եք, որ բերման են ենթարկում։ Չենք տեսել, մեզ ասել են, որ իրեն բերման են ենթարկել, այսինքն մեքենան են նստեցրել եւ բերել են իբրեւ քննչական կոմիտե։ Ասել են բերում են Պարույր Սևակ 4 հասցեով, սակայն Մկրտիչ Սրբազանին այստեղ չեն բերել։ Ունեք որոշակի կասկածներ, ինչու են թաքցնում Սրբազանի գտնվելու վայրը։ Տեսեք, այս ողջ գործընթացը հակաեկեղեցական շարժման տրամաբանության մեջ է, բնականաբար սա ճնշում է հայ առաքելական Սուրբ Եկեղեցու նկատմամբ եւ սա էլ հենց այդ ճնշման շրջանակում է։ Մեր տեղեկություններով քրեական գործը առնչվում է այդ հավաքներին իբրեւ հարկադրելու Տեր Արամի այդ ցուցմունքի կամ հաղորդման հետ։ Ուրեմն եւ նաեւ որոշակի ֆինանսական հարցերի հետ է կապված։ Ներողություն, խուզարկության որոշման մեջ չէ գրված դա եղել, որտեղ փաստաբան Մարինե Ֆարմանյանն այդ մասին ասաց, որ խուզարկության որոշումների մեջ գրված է, որ հավաքներին հարկադրելու այդ վարույթի շրջանակներում են։ Այո, ես մանրամասն չեմ տիրապետում, բայց որքանով տեղյակ եմ, այո, եւ բնականաբար Տեր Արամը ցուցմունք է տվել, պարզ որ ցուցմունք է տվել եւ իր ցուցմունքն է այս ամբողջ գործընթացի։ Նա հերքում է, որ հաղորդում չի եղել։ Դե հաղորդում չի եղել, բայց վստահ եմ, որ նա ցուցմունք տվել է։ Իսկ մեզ հետ Հայլուրի հետ զրույցում նշեց, որ հենց անձամբ մեզնից է տեղեկանում, որ Արագածոտնի թեմի առաջնորդը այս պահին անհետացել է եւ իր մյուս հոգեւոր եղբայրներն էլ։ Դե այդ մասով կարծում եմ չի ստում, այդ բանը է տեղեկանում, բայց վստահ եմ ինքը ցուցմունքներ է տվել եւ իր ցուցմունքներն էլ հիմք են ծառայել այս գործընթացը։ Տվել է, կա գործում կար դա։ Ես վստահ եմ, որ իր ցուցմունքները կան, վստահ եմ, ուղղակի շուտով կիմանամ։ Իսկ միայն նրա ցուցմունքներով է պայմանավորված, թե օրինակ վեհափառի հետ ազգակցական կապը կարող է եւս պատճառ հանդիսանալ դրա համար։ Տեսեք, Միքայել Սրբազանն էլ վեհափառի հետ ազգակցական կապ չուներ, բայց նաև հայտնվեց այս քրեական հետապնդման թիրախում։ Ես կարծում եմ, սա հակաեկեղեցական այս շարժման շրջանակների մեջ է։ Պարոն Զոհրաբյան, իսկ Դանիել Իոնիսյանի հաղորդման հիման վրա է այդ։ Այո, որքանով տեղյակ եմ, այո, Դանիել Իոնիսյանի հաղորդումն էլ կա, եւ ի վերջո ՀՄԵԿ-ի այդ նյութն էլ ինքը հրապարակային հաղորդում, այսինքն ԶԼՄ-ների հաղորդում կարող են դիտարկել։ Այդ Դանիել Իոնիսյանը ներկայացրել։ Կարծում եմ, այո։ Մանրամասներ իհարկե կիմանանք, բայց կարծում եմ, այո։ Իսկ քննչականի հաղորդագրությանը ծանոթացել եք, թե Ոչ, դեռ չեմ ասած։ Հավաքներին։ Նշել է, որ այս պահին կատարվում են վարութային եւ ապացուցողական անհրաժեշտ գործողություններ։ Շատ լավ։ Եղավ, շնորհակալություն։